Ջավախքի բարալետ գյուղը հիմնվել է հարյուրամյակներ առաջ։ Անուտի վեր այստեղ բնակվել են հայեր և վրացիներ։ Այսօր էլ բնակիչների 1/3-ը վրացի է։ 1720-ականներին բարալետ գաղթել են հայեր Ղարաբաղից, իսկ 1830-ականներին Ալաշկերտից ու Էրզրումից։ Մինչ հայկական եկեղեցու կառուցումը հայերն ու վրացիներն օգտվել են 13-րդ դարում կառուցված վրացական եկեղեցուց։ Այսօր գյուղում գործում են հայկական Սուրբ Աստվածածին և վրացական Սուրբ Ստեփանոս եկեղեցիները։ Պատմականորեն 7-րդ դարից եկեղեցին է, բայց հետո իհարկե շատ ժամանակների ընթացքում սելջուկների, այսինքն թուրքական և մոնղոլական արշավանքներից հետո լրիվ կերպով կործանվել է։ Հետո Արևմտյան Հայաստանից երբ արդեն այսպես ասած վերա գաղթել են դեպի Ջավախ, 1869 թվականին նորից վերանորոգել են եկեղեցին։ Երկար տարիներ բարալետը հանդիսացել է շրջակա 23 գյուղի թեմական կենտրոնը։ Եկեղեցու անմխիթար ու կայքայված վիճակը տարիներով հանգիստ չէր տալիս բարալետցիներին։ Նրանց նախաձեռնությամբ և Ռուսաստանում, Հայաստանում ապրող համայուղացիների նվիրատվություններով եկեղեցին ամբողջությամբ վերանորոգվել ու բարեկարգվել է, և 2004 թվականի նոյեմբերին վերահոծվել վիրահայոց թեմի առաջնորդ Տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանի ձեռամբ։ Մեկ տարի առաջ եկեղեցու մեջ մգրտվեցին բոլոր շրջանավարտները, պիտի որ շարունական կան լինի սա, ծրագիր ունենք, որ նաև առաջի դասարանցները կան մգրտվեն, ու այսպիսով, եթե մարդը մգրտվեց ու դարձավ քրիստոնյա, գոնե տղաները գիտեն, որ գլուխները պիտի բացեն, աղջիկները գիտեն, որ պիտի ծածկեն, ու գոնե տերունական աղոթքն էլ կսովորեն։ Հոգևոր հայրերն անում են անկարելին, որպեսզի որևէ գյուղ անմասն չմնա եկեղեցական արարողություններից։ Տեր Թադևոսը 3 տարի հոգևոր ծառայություն է մատուցում 8 գյուղում։ Նրա շնորհիվ հոգևոր կյանքն այստեղ գնալով ակտիվանում է։